Ճանապարհորդն աշխատում է աշխատել արտակարգ ռեժիմով հարգելի հեռուստադիտողներ, մենք շնորհակալ ենք եւ մալորակ լրատվականի խմբեր շնորհակալ են հետեւել հանրակրկվեի արդեն իսկ արդյունքներին եւ այս պահին մեր ուղիղ եթերում ուղիղ հեռախոսազանգ Լոռոմար Սպետարան այստեղ աշխատում է Անի Հարությունյանը եւ այս պահին գտնվում է 29-րդ հանրակրկվեի ընտրատարածքային տեղամասում եւ նրա պետք է զրուցի Բարսեղ Մակասյանի հետ հանձնաժողովի նախագահ Անի դու ինձ լսում ես Այո, Անահիտ։ Անի, այս պահին կարող ես հաղորդել, ինչ իրարանցում է եւ ինչ աշխատանքային փուլում է գտնվում հանձնաժողովը հենց հիմա։ Մենք գտնվում ենք 29-րդ ընտրատարածքային հանձնաժողովում, խոսեցինք նախագահի հետ, զրույցից պարզ դարձավ, որ օրվա ընթացքում արտարոց դեպքեր եւ խախտումներ չեն գրանցվել, բոլոր ընտրատեղամասերը փակվել են ճիշտ ժամանակին, ծրագրերի հաշվում ընթացքի մեջ է։ 20-րդ հանրակրկվեի ընտրատարածքում գրանցված 66,806 ցուցակային քվեարկողներից իրենց քաղաքացիական պարտքը կատարել են 31,034 քաղաքացի, որը կազմում է քվեարկողների ընդհանուր թվի 46.45%-ը։ Արդյունքների մասին դեռևս տվյալներ չկան, Անահիտ։ Անի, կարող ես արդյոք պատասխանել նաև հետևյալ հարցին եւ արդյոք ճշտվել է դեպքեր, խախտումներ, կուտակումներ կան։ Ոչ, արտարոց դեպքեր եւ խախտումներ բարեբախտաբար չեն արձանագրվել, տվյալներ չկան այդ մասին։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ հարգելի հեռուստադիտողներ, որ մեզ հետ հեռախոսազրույցում էր Անի Հարությունյանն, ով գտնվում է Լոռու Մարսպետարանում եւ նա զրուցել է Բարսեղ Մակասյանի հետ 29-րդ հանրակրկվեի ընտրատարածքային տեղամասի ղեկավարի հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, ինձ հուշում են, որ այս պահին եթեր է հեռարձակվելու նաեւ տեսանյութ, որն ամփոփելու է ժամը 8-ից 8-ը, այսինքն 8-ից 20-ը, թե ինչպիսին է եղել ընտրական աշխատանքային կիրակին Լոռու Մարսում։ Արավոտյան ժամը 8-ից երեկոյան 20:00-ն ուղիղ 12 ժամ օրենքով սահմանված կարգով Լոռու մարզի 221 քվեարկության տեղամասերը բացվեցին ու ժամանակին էլ փակվեցին։ Ողջ օրը դիտորդներն ու տարբեր խմբակցություններից վստահված անձին վստահեցնում էին, որ ականատես չեն եղել որևէ խախտման։ Չէ, սկսված ժամանակից ինչ ընտրությունը արդեն սկսվել է, նորմալ է, ոչ մի արտարոց դեպք չի պատահել։ Ուզում եմ նշել, որ մեր ընտրատարածքում 30/30 ընտրատարածքում ոչ մի արտարոց դեպքեր չեն գրանցվել, խախտումներ չեն եղել։ Առավոտը ժամը 8-ից այստեղ եմ եւ կարող եմ ասել, որ ամեն ինչ ընթանում է իր բնականոն հունով։ Ահազանգերային ու ամենայնիվ կային, օրինակ, որոշ դիտորդներ օրենքի խախտման փորձ են կատարել արագ կասեցվել է։ Ուրեմն խնդիրներ եղավ դիտորդների հետ կապված, որոնք ցանկանում էին քաղվածքներ կատարել ընտրողների ցուցակներից, որը օրենքով խստորեն արգելվում է, հարցեցինք ամեն ինչ։ Իսկ ահա Կուրթան համայնքից ստացված ահազանգը ամենասկանդալայինն էր, լրագրողներն իմացել էին, որ իբր Կուրթանի գյուղապետը բնակիչների քվեարկության գործում փորձել է միջնորդություն կատարել։ Մարսպետ Արթուրն Ալբանդյանը այս տեղեկությունը հերքեց։ Ոյին ունեցած տեղեկատվության համաձայն Կուրթան համայնքում ընդամենը մի միջադեպ է գրանցվել, դա ես կասեի նույնիսկ միջադեպ չի, տարեցքին փորձել է իբր հանձնաժողովի անդամներին հարցնել, թե արդյոք կարող է ամուսնու փոխարեն քվեարկել, իհարկե մերժել են, գինը մի փոքր նեղվել է, որ ամուսինը հիվանդ է, ուզում է իր փոխարեն ընտրի։ Մոլորակ լրատվականի նկարահանող խմբերը նկարահանումներ են կատարել մարզի ավելի քան 5 տասնյակ քվեարկության տեղամասերում, բոլորում տեղամասերի ղեկավարները վստահեցրին, խնդիրներ չեն եղել, քվեարկությունը անցել է սահմանված կարգով։ Խախտում, որևէ դիմում բողոք կամ խախտումների վերաբերյալ որևէ տեղեկատվություն չենք ստացել։ Տարածքային հանձնաժողովում որևէ դիմում բողոք չենք ստացել։ Ողոքներ չենք ստացել մենք։ Հանձնաժողովների նախագահները քվեարկության 12 ժամերի ընթացքում առաջացած խնդիրները ներկայացնում են որպես փոքր խնդիրներ, նրանց վստահեցմամբ դրանք որևէ ազդեցություն չեն կարող ունենալ քվեարկության արդյունքների վրա։ Ինչ վերաբերում է ընտրողների ակտիվությանը, ապա պետք է նշել, որ օրվա առաջին կեսին վերջիններս պասիվ էին, հետո շատ արագ ակտիվություն նկատվեց, նույնիսկ հերթեր գոյացան, իսկ ահա օրվա ավարտին քվեարկությունը շարունակվեց նորմալ ակտիվությամբ։ Այսպիսով այժմ փակ են տեղամասերը, հանձնաժողովները աշխատում են, որպեսզի ներկայացնեն վերջնական տվյալներ։ Վաչայ, ես քեզ ասում։
Հարգելի հեռուստատեսողներ, մոլորակշռում ենք աշխատել ուղիղ եթերում, ուղիղ հեռախոսակապում ենք այս պահին Վաչե Մատինյանի հետ, Վաչեն գտնվում է Լոռու մարզպետարանում, Վաչե, կոնկրետ ո՞ր ընտրատեղամասային հանձնաժողովում ես այս պահին դու գտնվում։ Անայդ ջան, ես հիմա գտնվում եմ թիվ 30 հանրաքվեի ընտրատեղամասային հանձնաժողովի նախագահ Տիգրան Պապանյանի հետ, տեղեկացնենք, որ ներկա պահին 61088 հրայական իրավունք ունեցող մարդկանցից ընտրությանը մասնակցել են նախնական տվյալներով 22794 մարդ, որը կազմում է ընտրողների 37.31%-ը։ Պարոն Պապանյանը նշեց, որ այդ պասիվությունը հնարավոր է լինի և մարդկային անտարբերությունը և ցրտի պատճառը։ Հանձնաժողովը ստացել է զանգեր, բողոքներ, բայց տեղամասերից նշել են, այդ բողոքները գրանցվել են գրանցամատյաններում, իսկ հանձնաժողովի անձնական շտաբ բողոքներ չեն եղել։ Իսկ բողոքները ավելի շատ դիտորդների կոմից են նկատվել, այս մասին կա ինֆորմացիա, Վաչե։ Բողոքները դեռ պարզ չեն, նշվեց, որ բողոքների մասին տեղեկություններ կլինեն, երբ որ գրանցամատյանները տեղաբերվեն կենտրոնական հանձնաժողովի նախագահի մոտ։ Նշեմ նաև, որ ժամը 20:00-ին բոլոր քվեա տեղամասերը փակվել են, եղել են բացառություններ, որոնք ըստ օրենքի թույլատրելի են եղել, քվեա կողմ մարդիկ են եղել, ովքեր ժամը 20:00-ին եղել են ընտրատեղամասում և ըստ օրենքի թույլատրելի է եղել նրանց ներկայություն այնտեղ։ Շնորհակալություն, Վաչե։ Վաչե Մատինյանն էր մեզ հետ ուղիղ հեռախոսակապում, նա գտնվում է Լոռու մարզպետարանում և զրուցակիցն էր Տիգրան Պապանյանը, 30-րդ ընտրատարածքային ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահը։ Հարգելի հեռուստադիտողներ, արդյոք եղանակը խանգարեց, որպեսզի իմ գործընկերուհի Անի Մարուկյանը կատարի քաղաքացիական պարտքանի բարի երեկո, ինչ կարող ես ասել, խանգարեց թե ոչ։ Ոչ, իհարկե չխանգարեց, ես կատարել եմ իմ պարտքը, իսկ նշեմ, որ հանրապետության տարածքում դեկտեմբերի 6-ից 11-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ, Կամին հարավարևմտյանը 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ Այս գիշեր օդի միջին ջերմաստիճանը կնվազի 2-ից 4 աստիճանով, 7-ից 8-ին նույնքան կբարձրանա։ Իսկ Հալորո մարզում 8-ի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 2 աստիճան տաքություն։ Իսկ հա ճանապարհների հետ կապված Անահիտ հիմնականում անցանելի են, դժվար անցանելի է Սոտկ Քարվաճար ավտոճանապարհը, Վարդենյաց Լեռնանցքը և Բերդ Ճամբարակ ավտոճանապարհը։ Եվ Վրաստանից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ցմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվարժախտաների կիրառման դեպքում։ Այսքանն Անահիտ։ Շնորհակալություն Անի։ Հարգելի հեռուստատեսողներ, մոլորակի հաջորդ թողարկումը լինելու է 22:00-ին, տաղավարում կաշխատի Հերմինե Յավրյանը, հետևեք մարզայինի աշխատանքին։